շատ լավ համերգեր եւ գնալով կարծում եմ ավելի լավ է լինում, չնայած բան չի մնաց, մնաց երկու համերգ, լավ համերգեր, որ ասեմ սկսել արդեն բարձր պրոֆեսիոնալիզմ Երևան, արդեն պարում են, ոչ թե կատարում են միայն, բոլոր համարները լավն էին, չեմ ուզում որևէ մեկը առանձնացնեմ, դուք տեսաք ես այդ ատվա նշանները, դա բան, այնպես պայմանավորված բան չէր, որ որոշել ենք բոլորին 40 նշանակենք, չէ, մարդիկ հասել են դրան, հիմա մյուս համերգին Աստաչյան, եթե մեկը սայթակի վատ ելույթ ունենա, անպայման դիճնի այդ ատվա նշանները, լավ, դա վերջապես գիտեք ամենակարևոր էս բանի պրոյեկտի գաղափարական կողմնա, շատ կարևոր, շատ կարևոր, մի քիչ լավ պարել, մի քիչ քիչ վատ պարել, դա չի խնդիրը, ամենակարևորը մենք ունենք այսօր Հայաստանում նման պրոյեկտ, եւ այս պրոյեկտը շատ ավելի բանա դառնում, ընդունված է դառնում այս հասարակության մեջ, երիտասարդներ, տարեց մարդիկ են նայում իրենց կարծիքներին, դա շատ կարևոր է, մենք արվեստ միջուղ ենք բերել, ներկայություն որ շատ գեղեցիկ է, եւ մեր ժողովրդին ինչ որտեղ նաեւ հատկապես իր դասիրակում է նման հոգով, գեղեցիկը զգալու, ընկալելու, գեղեցիկը իմանալու, դա շատ կարևոր բաներ են, ես կարծում եմ որ այս պրոյեկտը դեռ չի վերջացել, բայց հաստատ կարելի ասել, որ այն ստացված էր։ Իսկ այսօրվա ընդհանուր ռոքային թեմայի մասին ինչ կասեք։ Գիտեք, ռոքային թեմա, ռոք հասարակ ինքը բացի երաժշտությունը ինքը ասելիք է, ինքը ձայն բարձրացնելու մի տեսակ է, ռոքում լինի դա սիրային, լինի քաղաքական, լինի հակապատերազմ, մեր ռոք հասելիք ամը, եւ այսօր մեր կատարողները կարողացել են իրենց պարերի մեջ էլ դամացնել, ես պատահական չասեցի որ դուք այդ երգի տակ ոչ թե պարեցիք, դուք այդ երգը վերարտադրեցիք շարժումներով, դա ստացվել էր, եւ դա շատ կարեւոր է որ ասենք պարն ու երգը շատ համահունչ են լինում, ռոքի հետ կապված այս համերգը իր ասելիքի մեջ էր, ինչ նպատակ որ դրված էր, դա ստացվել էր, եղել էր։